քանի որ այսօր նախարարն հանձնաժողովից առից օգտվելով կարճ ուզում եմ իմ ելույթի իմ հարցի ժամանակ անդրադարձա հիմա այլ կարճ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այս վերջերս հաճախակի արդեն դարձած ապօրինի հետ ծառայությունների հետ կապված խնդրին, որ տարբեր կոնկրետ խնդիրը այս վերջերս բուսաբանական այգում էր, բայց նմանատիպ խնդիրներ շատ են եւ այս առումով պատկան մարմինները շատ պետք է ուշադիր լինեն, որպեսզի այն խնդիրները, որ կան, օպերատիվ լուծումներ դոնորներն են ֆինանսավորում վերջնարդյունքում մենք ինչ որ շոշափելի արդյունքներ ունենք, թե օրինակ ես որոշակի ինֆորմացիա ունեմ, որ այս ժամանակահատվածում, որ եւ ոչ էկո բարեկային ծառայությունն ալիարժեք կազմավորված, քանի որ ինչպես գիտեմ, եթե ես սխալվում եմ ինձ ուղղեք, նախկին համակարգներ չի գործում, այս ընթացքում նաեւ օգտվում են մարդիկ այս իրավիճակից եւ այս առումով բավականին մտահոգիչ տեղեկություններ ենք ստանում, որ ապօրինի եւ ծառայությունները եւ ուրեմն այն մարդիկ, որոնք որ վնաս են հասցնում շրջակա միջավայրին, բավականին ակտիվություն են դրսևորում։ Խնդրեմ, պարոն Դանելյան, որ իրավիճակը ճիշտ գնահատենք, ես սկսեմ պատմությունը սկզբից։ Մենք ունենք Հայանտար պոակը եւ ունենք 6 պոակներ, որոնցով իրականացնում ենք պետական սեփականություն հանդիսացող անտառային հողերը եւ բնության հատուկ պահպանվող տարածքները։ Նախկինում բոլոր պոակները նաեւ ունեին պահպանության բաժին եւ օրինակ պոակի տնօրեններից մեկի տեղակալ հենց այդ պահպանության գծով ըստ էության տեղակալն է։ Մենք ինչ արեցինք, մենք վերցրեցինք բոլոր պոակներից պահպանությունը հանեցինք, սարքեցինք էկոպարեկային ծառայություն, օրենսդրությունը մշակեցինք եւ հիմա պահպանությունը նախկին 8-ժամյա ռեժիմով ժամանակավոր պաշտոնակատարների կարգավիճակում են աշխատում։ Հիմա ինչ ենք անում, ինչի ենք ժամանակը երկարացնում, որ համալրման այս գործընթացը անենք։ Եթե հասներ խոսքը օրինակի համար 2024 թվականին մեր կատարած աշխատանքներին, ես կասեի, որ մենք արդեն սկսել ենք Սյունիքի մարզից, հիմի համալրման գործընթացն է տեղի ունենում, այսինքն ինչ է ենթադրում համալրման գործընթացը։ Սկսած հաստիկային ցուցակները լրացնելուց, համալրելուց, այսինքն համապատասխան օրենսդրական գործընթացի արդյունքում ընտրվում են այն մարդիկ, ովքեր դառնում են էկոպարեկային ծառայող։ Մենք զուգահեռ նաև գնումներ ենք անում, համալրում ենք ուրեմն ծառայությունը տեխնիկական հագեցվածությամբ, շենքերը, ամեն ինչ։ Եվ հիմա Սյունիքի մարզում արդեն այդ գործընթացը տեղի է ունենում եւ ինձ թվում է մենք մինչեւ ապրիլի 15-ը արդեն Սյունիքի մարզի էկոպարեկային ծառայությունը համալրված հաստիկակազմով, տեխնիկական հագեցվածությամբ, 24-ժամյա ռեժիմով կանցնեն ծառայության։ Ասեցի, անտառի պահպանությունը որ կար, հիմա էկոպարեկայինի ԺՊ են դարել իրանք։ Նույն մարդիկ, բայց հիմա օրինակ Սյունիքում, որ այդ նույն մարդիկ, ովքեր նաև մասնագիտական կամ այլ կարողություններ չունեն, մրցույթային կարգով կան, մրցույթները հաղթահարեն, անցնեն 24-ժամյա ծառայության, մենք էլ տեխնիկական բոլոր հնարավորությունները իրանց տրամադրենք, գնան ծառայությունը սահմանված կարգով իրականացնեն։ Քննարկումից հետո ես ձեզ ցույց կտամ նաև օրինակ մեքենայի օրինակը, որը հիմա օրինակ գնումները արել ենք Սյունիքի մարզում էկոպարեկային ծառայություններ, օրինակ այդ մեքենաների միջոցով կիրականացնեն ծառայությունը։ Խնդրեմ արձանագրի։ Այդ շատ գեղեցիկ ներկայացվեց պարոն Սիմիդյան։ Ես ասենց հիացած նայում եի, թե ինչ արդյունավետ ծառայություն է իրականացնում, բայց իրականությունը մի քիչ այլ է, էլի։ Մեքենան կարող է գեղեցիկ լինի, հագուստն էլ գեղեցիկ լինի, ամեն ինչ sense պատշաճ sense մեր լեզվով ասած ակուրատ մի sense հակնեն կապնվեն, բայց արդյունավետությունն է կարևոր, էլի։ Մեզ ամենակարևորը դա այն է, թե ինչ ենք սրա արդյունքում ստանում։
այն խնդիրները, որ եղել են տարիներ շարունակ եւ բնականաբար ոչ մեկս էլ այդ առումով մեզ գոհացնող չի եղել, հիմա քանի որ ֆինանսավորումն էլ ավելանում, ակնկալիքներն էլ դրա հերթին ավելանում են նաեւ պահանջներն ու ակնկալիքները։ Իմ հարցը հետեւյալն է. արդյոք այս համալրման աշխատանքները որ թերի են կատարվում, միգուցե նաեւ ինչ որ խորքային պատճառներ կա, որ թերի են կատարվում, այսինքն օրինակ շատ մարդիկ կան, որոնք որ կոնկրետ ինձ գրեթե տենց օր չկա, որ շրջաններից մարդիկ չդիմեն աշխատանք չունենալու ժամանակին, չգիտեմ, ինչ որ տեղ աշխատանքի են եղել, տարբեր տեղեր աշխատանքի են եղել, բայց ինչ պատճառներով հիմա չեն աշխատում, ասում են, որ աշխատանք են ուզում։ Հիմա մեզ լսող մեր հայրենակիցները ինչ մեթոդներ, ինչ միջոցով կարող են օրինակ իմանալ, թե ոնց կարող են դիմել, ինչ չափորոշիչներ պետք է լինեն, կարճ խնդրում եմ նաև դրան անդրադառնալ եւ մի հատ էլ վերջում մի հատ ռետորական հարցը կարակ պատասխանեք, կարակ չէ, դա այդքան ես չեմ բանանի, կընդունեմ որպեսզի գիտություն տենց է, արդյոք քաղաքական դրդապատճառներով լինում է, որ ասենք մարդկանց օրինակ չեք ընդունում աշխատանքի էկոպարեկային, ընդդիմությունից ավելի շատ է, որ ասենք ընդդիմադիր հայացքները ամենում ավելի շատ է, պարոն Դանիելյան, դեր չէ, մի հատ այդ հարցին խնդրում եմ անկեղծ պատասխանել, մարդը, որ ինչ որ մի պահի օրինակ մասնակցել անդիմադիր հավաքներին բանին, արդյոք, որովհետև նման դեպքեր լինում են, էլի, արդյոք դա խանգարող հանգամանք է էկոպարեկային ծառայություն մտնելու համար։ Պարոն Դանիելյան, տեսեք, իմի Սյունիքի մարզում մենք ունենք պոակ եւ ունենք անտառային հողեր։ Այն ժամանակ դրա պահպանությունը անտառային հողերում անում էր Հայանտառի պահպանության բաժինը, ուրեմն ազգային պարկում ազգային պարկի պոակի պահպանության բաժինը։ Հիմա մենք իրանց միացրել ենք, նույն մարդիկ են դեռևս ԺՊ-ի կարգավիճակով, բայց հիմա ինչա տեղի ունենում Սյունիքում։ Մեր Սյունիքի մարզային ստորաբաժանումը պետք է ունենա 184 հաստիկային միավոր, որոնցից 135-ը հենց էկոպարեկային ծառայողներն են, որոնք դաշտում իրանց հսկողություններն են իրականացնում։ Մնացածը ադմինիստրատիվ ուրեմն բաժիններն են լինելու։ Այս պահին, որ ասում եմ ապրիլի կեսին հույս ունեմ, որ մենք ստարտը կտանք, մինչև ապրիլի կեսը հույս չունեմ, պետք է տանք։ Ուրեմն ասեմ, որ մրցույթային ընթացակարգով արդեն 135-ից 83 հաստիկը համալրված է։ Այսինքն մենք արդեն ունենք 83 հոգի, որոնք մրցույթները անցել են 83, 130 ընդհանուրը 184 հաստիկային միավոր է, որից 135-ը հենց դաշտում ծառայություն իրականացնող էկոպարեկներն են, որոնցից 83-ը արդեն քննություններ անցել են եւ իրանք գիտեն, որ հենց ստարտը տրվեց աշխատանքի, իրանք աշխատանք ասեմ, մենք մրցույթները սկսել ենք հայտարարել, եթե չեմ սխալվում, նոյեմբերի վերջ, դեկտեմբերի, կամ կարող է նոյեմբերի կես, ինչ-որ ճիշտ չեմ հիշում, կներեք, այսինքն այս ամբողջ ընթացքում յուրաքանչյուր քաղաքացի Սյունիքի մարզում անկախ քաղաքական հայացքներից, անկախ որևէ դիրքից սոցիալական, եթե օրենքով սահմանված, ուրեմն համապատասխանում են, այսինքն բարձրագույն կրթություն ունեն, եկել են քննությունները անցել են, իրանք այս 83 հոգուն ես իսկապես չեմ ճանաչում, ես կյանքում չեմ հարցրել անուն ազգան, չէ, վստահաբար ասում եմ, եթե ղեկավարը չի ճանաչում, դժվար այնտեղ ազդեցություններ կարող լինեն կամ շատ լինեն, կարող փոքր լինեն։ Ես ձեզ նկարագրեցի, թե ինչ գործընթաց է հիմա տեղի ունենում, եւ եթե դուք որևէ տեղից արձագանք գտնեք, լսեք, որ մեր նախարարությունում կախված, ասում եմ, քաղաքական, սոցիալական կամ այլ կարգավիճակից որևէ խտրական դրսևորում է, խնդրում եմ ինձ տեղեկացրեք։ Շնորհակալություն։